Բղավել եմ երբևէ իմ երեխաների վրա։ Այո։ Հպարտանում եմ դրանով։ Ոչ։ Ես երկու մեծ երեխաների մայր եմ ու միայն տարիների ընթացքում հասկացա։ Ամեն անգամ, երբ բղավում ես ու նվաստացնում երեխային, նա չի դադարում սիրել քեզ։ Նա դադարում է սիրել ինքն իրեն։ Մեր երեխաները պարտավոր չեն կրել մեր վախերի, ցավերի, սպասումների բեռը։ Բայց հաճախ հենց նրանց վրա ենք թափում, երբ մեր ներսում ամեն ինչ փլուզվում է։ Մենք պարտավոր չենք լինել կատարյալ, բայց միթե երեխան պետք է կռանա մեր չիրականացած երազանքների, մեր ակնկալիքների բեռի տակ, դառնա սպեղանի մեր չբուժված վերքերի համար։ Նա չի գիտակցում, որ դու պարզապես հոգնել ես, որ վախենում ես, որ երբեմն չես կարողանում։ Քո բղավոցից նա միայն մի բան է հասկանում. ես վատն եմ։ Եթե չես ուզում, որ քո երեխան ամբողջ կյանքում կրի քո ցավը, սկսիր բուժել քո վերքերը։ Ոչ թե կատարյալ դառնալու համար, այլ նրա համար, որ քո երեխան սեփական կյանքն ապրելու ազատություն ունենա։